Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Հուսով եմ, որ լավ եք բոլորդ, սիրելիներս։ Հիմա կասեք, այսօր ուր ես գնում։ Չնայած երկար ժամանակ ա ոչ միտեղ չեմ գնացել։ Վերջինը քրոջս տունն էր։ Հա, այսօր գնացել է, գնում եմ խնամուս տուն, աղջկաս կիսուրի տուն, դե բոլորդ գիտեք իրան։ Միշտ քթի ժամանակը հրավիրում ա ինքը։ Ես մի տարի ա, որ ստեղ եմ, անցյալ տարի էլ եմ քթի ժամանակը եկել, հիմա էլ եմ գնում։ Գնում ենք թութ հավաքենք, կնստենք, կզրուցենք։ Հա տենց, սիրելիներս, ինչ ասեմ, տեսնենք, ինչ եմ նկարահանում, ինչ չեմ նկարահանում։ Հա տենց, սիրելի հետևորդներ ջան։ Ուրեմն, սիրելի հետևորդներ, ճանապարհը մոռացել եմ։ Լավ ա շուտ գլխի ինգա, շատ չէի իջել։ Տեսա, որ ահագին դիք եմ իջնում։ Տեսա, որ սխալվել եմ ճանապարհը։ Շուտ գլխի ինգա։ Որ երկար չեմ գալի, մի քանի ճանապարհ ա։ Դրա համար մոռանում եմ, հետո տեսա, որ իմ իմացած տները չէ։ Շներն էլ հաչում են ստեղ։ Էս մեկը գալիս ա։ Դրանք երևի խելոք շուն ա։ Հա, այ հիմա իմ ճանապարհը ես գտա։ Մի հատ շուն էլ այնտեղ ա կանգնած։ Չհարձակվեն վրես։ Հեսա երևում ա, չէ՞։ Սիրելի հետևորդներ, հետա եկա ոնց որ այդտեղ հասա։ Գնանք հավաքենք մեր Հա, Համլետ ջան, քեզ չեմ նկարելու։ Այստեղ մի քիչ կա, դու Հա, հա, հա։ ինձ ցրուկ է։ Հա։ Հեն այ չանգել։ Ուտել, հա, կհավաքեմ հետո։ Հա, հա, հա։ Հեսա չանգել։ Ահա։ Նո այ կախած չանգել։ Հա։ Ես գնում եմ երկու գիլա։ Գնա։ Էս վեդրոն հանեմ։ Հա, հա, հա։ Աման։ Է, Համլետ, մեկ էլ տենաս, երբ ենք տենալու իրար։ Այ, մամա ջան։ Նա արդեն թութը թափա տալ իմ խնամին։ Ահա։ Հա, հա։ Հավաքված։ Ես իմ էլ գիլասն ա։ Չորացավ ծառը քնար։ Չորաց, հա։ Հա, ծառը չորացել ա, հեսա ես արևում աստի ա։ Հեսա ես գալիս արևում ա։ Չորացավ, ծերի, Հա։ ծերի որ մի կտրել ա։ Բաց լավ էլ կանաչ ա երևում։ Մի կտրել ա։ Հա։ Ծերիներին հավաքել ա։ Տակերին երկու-երեք շիվ ա տհե կախված մնացել։ Բանը, ասենք, կտրի, ինքը շիվ էր կտա երևի նորից, թե ինքը քոքից ա չորանում։ Ծերերից ա չորացել, քոքից չոր։ Բանը, Արայիկ էս տարի մեր ծառերը չսրստեց։ Հա։ Ծիրան ծառեր, Մենք էլ երկու տարի ա չենք սրել, որ Ծիրան, երկու ծիրանի ծառ են, ոնց որ սենց խղճանան, չորանան։ Հա։ Դե մի քանի գիլաս ծառեր կար, է մեկը ոնց որ չորանա, է մեկը Բայց вообще մշակում ա, գնում ա։ Ինչ կա դե մշակելու, սա արդեն ծառուտը լիքն ա, գնում ա, Իրան ասաց, սա որ խորոված անի, գնա։ Ես իրան վրեն խոսացել եմ, անցյալ տարի ես այնքան ջրեցի, դաժե մինչև նոյեմբերի վերջը ես ջրել եմ։ Որտեւ ասում եմ, պիտի ջուրը ջրես ծառը, մինչև երբ որ ցուրտ են գնում, հա, անձրևները բան անում, պիտի ջրես, որ ծառը ուժ առնի, որ կարենա բերք տա։ Մեկ էլ ասում է, մարտի կեսերից արել եմ, այդ պոպոկի ծառը չորանում է։ Միտան աս ինչ տերևները դալար, ասեմ, նայ, տարբերությունը զգում ես, ասում, դու ետ ես ջրել։ Ինձ ներվայնացնում է, դնում այնտեղ։ Էն էլ ոչ, ասացի, էս տարի չեմ գնացել, ուզում ես սա, ջրի, ուզում ես մի ջրի, ալավարա չորանում։ Թութը քիչ է էս տարի։ Էս խի լավ է բերել լիքը։ Հա։ Լիքն է, բայց։ Դե դեռ այսօր է հենց չէ, որ եղել է, այն չկա։ Սիրտակ ասում է։ Ուղղակի որ այդքան տարի մենք մշակել ենք մարդու կնի։ Հիմա որ չի անում, ջանս ցավ ա տալիս։ Նա, նայ։ Դա ոնց որ արեցի, մի երկու հատ սիրտակ վեր ենք եղել, արի, քնա։ Հա, սիրտակն էլ անդամ ա, Արմեն։ Քնա, լարի, ես կարող չեմ կռանա։ Լարի, մի քանի լավ վեր ենք։ Լարի, լավ ոնց։ Շատ կամաց եմ թափ տվել։ Կամաց թափ եմ տվել, լրիվ լավ է ելնել։ Արի հլա, պալատկենը սորի ա լվացել։ Կլցվի։ Քլար։ Հա։ Բա, ինչ անեմ, չանամ, կոֆե բան տնեմ։ Չէ, Մենիկ ջան։ Չես խմում։ Ասա ձեռքերս մի հատ լվանամ։ Քնար, լիմոնի աղը պիրա ես։ Հա, որտեղ տեսա։ Այդտեղ տեսա, որ բերել ես։ Մի պուճուր, հա, պուճուր։ Ամանի մեջ դրած է, պուճուր է։ Հա։ Ոնց որ այդ կողմ էր, մեր լավա, այդ բանի վրա նայ հələ։ Այդ որ դե դրի, պիրա է ես իրոք։ Գիտեմ, աչքովս սանգել, բայց որտեղ տեսա։ Կան կարող ան դիել թողել, հանել եմ պիրա չէ։ Օй։ Ցել հետևորդներ գիլաս ուտանք, մինչև Մենիկը գա։ Համլետ, բա որ եկե շշկրվել եմ, էմի ճամփով եմ իջել։ Էմի ճանապարհով։ Էն ճամփով եմ իջել, եմ ասեցի, իրանց ճամփան ասես դիք չէ, ու սենց էսքան ասֆալտ չէ։ Ու տեսա, իմ տեսած տնե չի։ Նորից վերև եմ բարձրացել։ Հա։ Երբ որ լցվեց, եթե մի քիչ շատ լցվի, խուփ կլղջի։ Հա, դե որ լցվեց, լցվեց, հա։ Եթե կարող ուրիշ աման լցվի։ Նրա վրա էլ չլցվի։ Հա, նրա վրա չենք լցնի։ Արի, Հա։ լիմոնի աղը բերել։ Հա, Էրիկա, դե Համլետ ջան, ինչի։ Ինչի արի Համլետ։ Արի լվացվի, Համլետ դու էլ արի լվացվի։ Էդի մի ուրիշ աման Հա, կլցնի։ էսի մի ուրիշ աման։ Թող մնա ափսոս, այնտեղ չենք լցնի։ Արի, գնա, արի լվացվի։ Վեդրովը լվացվի ջուր բերելի։ Դե լվանա ջուր լցվի բեր հոգի։ Էնա լիմոնի աղը դրել եմ ընդ։ Հա։ Սա լվացվի։ Լվացվի։ Աղջի ջան, սպասի հələ։ Գնանք Վեներա քույրիկի տուն։ Վեներ։ Էս ինչ հաց ես փռել։ Ոյ, փիսիկին, փիսիկին, փիսիկին։ Այ։ 1500։ Մազ էր կտրելը։ Հա։ Հիմա Էն վաղ թազ չէր։ Հիմա երկու ճարա էլի կապես։ Հա։ Նոր կարճ մազերը։ Հիմա երկու րոպե վայ էլի։ Այ դե տենց։ Վայ։ Վայ, վեներ, ասում է ջնջում։ Իշտա ջնջում չգիտեմ։ Բայց ի՞նչ ես ջնջում, դու չեմ հասկանում։ Ջնջում ես, որ YouTube-ում չերևա։ Վայ աղջի։ Ինչա։ Ինձ պետք է, քեզ պետք չի։ Մենակ քո մասին ես մտածում։ Էդ ինչ ես անում վեներ։ Մենիկ ջան, հատ մեր հետևորդներին բարև արա, իրանք քեզ լավ գիտեն, զրույցներդ լավ լսել են։ Բարևի, ձեռով արա։ Հիվանդ ա, իմ խնամիս Բարև ձեզ։ տրամադրություն չունի, Բարև ձեզ, որ խոսա։ Սիրելիներ, հարգելիներ, ինձ կներեք, վատառողջ եմ։ Տրամադրությունս լավը չի, չեմ կարողանում երկարացնել, ձեզ բարին եմ ցանկանում, բոլորիդ առողջություն եմ ցանկանում, Իմ հետևորդների հետ ա խոսում։ Յուրաքանչյուրիս տան ամեն մի առիթ, միջոցառում, ինչ էլ լինի, թող լինի խաղաղ, թող աշխարհս խաղաղ լինի, թող լինի խաղաղ երկնքի տակ։ Ապրես, Բոլորիս ապրես։ հաջողություն, բոլորիս առողջություն։ Կյանքը կարճ է, պիտի վայելենք պահը, գնահատենք պահը, շնորհակալ լինենք Աստծուց, Այո, որ մեզ կյանք է պարգևել։ այո, Փառք տանք Աստծուն։ Աստծուն։ Երբ որ վեր ենք կենում, աչքներս բացում ենք, լույսը տեսնում ենք, թող մեր Տիրոջը շնորհակալ լինենք, Այո, որ էլի մենք տեսանք իր ողորմյա լույսը։ այո, Փառք Աստծու, փառք Տիրոջը։ Փառք Տիրոջ։ Լավ ասի, Շատ լավ ասցիր է, շատ լավ։ Դել այդպես։ Երեկ Կարինան կուշ եկան, Ոչ չեմ եկել։ գիտեմ որ չեն եկել։ Գիտեմ չեմ, համ մեկը դե ավտոյով տարա։ Սիրելի հետևորդներ, դե ինչպես գիտեք, հետա գնացինք հողամաս եկանք, լավ թութ կերանք, թութ բերեցինք։ Եվ ամենակարևորը, խնամիս ինձի դանդուր տվեց։ Դե օքեյ, մեր կողմից է, սպասես։ Ասում ինչ ա խշշում։ Դու մի ասիր լվացքի մեքենան միացրած ա։ Հա, սիրելի հետևորդներ, ամենակարևորը, որ շատ ուրախ եմ, դանդուր։ Գնացել էին իրանց բարեկամի տուն, ակին դանդուր էին բերել, հետա ինձ էլ բաժին հասավ մի խոսքով ասած։ Հեսա ես էլ կմաքրեմ և թթու կդնեմ, սիրելիներս։ Դե ինչ եմ ուզում ասում, այսօրվա համար, այսօրվա այս փակեմ, այսօրվա հոլովակի համար ուզում եմ բոլորիցս շնորհակալություն հայտնել, սիրելիներս։ Թութակ իրախելով չի պահում։ Իսկ ովքեր առաջին անգամ են դիտում իմ ալիքը, խնդրում եմ բաժանորդագրվել, լայքել, չմոռանալ զանգակ կոճակը։ Բոլորիցս շատ շնորհակալ եմ ձեր գեղեցիկ մեկնաբանությունների համար, խորհուրդների համար, այս հազիս համար համարյա հետևորդներիցս մի 10 հոգի կլինեն, որ ինձ խորհուրդներ են տվել, որ ինչ անեմ, այս հազը անցնի։ Այս հազը սպազմա տալիս ստեղ ու սկսում եմ հազարը, երևի օրերը կտաքանա, դրա հետ միասին կանցնենք։ Ես ինձ լավ եմ զգում, դուք էլ լավ եղեք, իմ սիրելի հետևորդներ ջան, կհանդիպենք հաջորդ հոլովակին, stay tuned ձեզ։